Որքան ժամանակ եք մեքենա վարում եւ երբեւիցե ձեր մեքենան վթարի ենթարկվել է? 2 տարի։ Իսկ երբեւիցե ձեր մեքենան վթարի ենթարկվել է? Չէ։ 10 տարի։ Ունացել եմ, քիչ եմ ունացել։ Այո, մոտավորապես 2.5 տարի։ Իսկ եթե դիցե մտամեջն եք։ Ոչ։ Հետաքրքիր հարցեր։ Երկար ժամանակ, երկար տարի։ Մի 2-3 անգամ, բայց ոչ ես մեղավոր չեմ եղել։ Մի 10 տարի կլինի։ Իսկ եթե դիցե վթարի ենթարկվել եք։ Վթարի ենթարկվել եմ, միամիտ։ Ըստ ձեզ, ապա համակարգը արդարացրել է իրեն։ Ինչ իրավիճակը փոխվել այս ոլորտում։ Նայած դեպքերում լավ չի արդեն։ Լավ չի արդարացնում։ Նորմալ է, ես խնդիր չունեմ իրանց հետ։ Նորմալ է։ Հա, նորմալ է։ Դե հիմա ես դարում չլինի ասել, էլ ինչ ասեմ։ Արդարացնում եմ, բայց տաքսիների համար թանկ են վերցնում։ Իհարկե ոչ։ Ապա այս մոտ գործածող ցամները շատացել են, քանի որ մի հատ անիմաստ վթարի պատճառով պետք է մի 2 ժամ սպասել միջով ապայի գործակալը գա, գնահատի վնասի չափը, իսկ նա փոխվավ որ արդեն այսպես զբաղումներ չեն լինում վարորդների միջև, դուժի գումարի չափը որոշելու համար, ապա գալիս է տեղում դա որոշումը։ Ինչ խնդիրներ ունենում վթարի ենթարկված մեքենայի վարորդը ապահովագրական գործակալության հետ։ Վթարի ենթարկվեցին, կանգնած տեղ եկան, 4 ավտո խփեցին, ջարդեցին։ Ու մենք ոսկի 100,000 պակա ստացանք այդ վթարից, որովհետև շեմի մեջ չէր տեղավորվում։ Ոչ մի խնդիր չի, մեղավոր եմ եղել, իմ մեղքին վրա եմ վերցրել, ուրիշ նախապե ինքը իր ապան փոխածից վրա։ Ոչ մի խնդիր, բոլորը նորմալ անցել են, ոչ մի խնդիր չենք ունեցել։ Ես խնդիր չեմ ունեցել, որովհետև մեղավորը ես եմ եղել։ Արդյոք տեղյակ եք այս ոլորտում վերջերս կատարված հրամուծություններից, ինչ կարծիք ունեք դրա մասին։ 100,000 հա դե էդ ինչ նշանակություն չունի հիմա։ Ոչ ոք փոփոխություն ձեր համար, ինչ կարծիք ունեք դրա մասին։ Չի, ինչ տարբերություն, այնպես սպասում ենք իրան գային նկարին, հիմա մենք ենք նկարելու, ի՞նչ փոփոխություն։ Գիտեմ, եթե նորմալ է։ Ինքն համաձայնության գամարոցելով։ Չէ, տեղյակ չեմ։ Հա, սեպտեմբերի 1-ից մինչև 100,000 դրական կարծիքը, ինչ կարծիք, ավելի լավ, ինչքան փողոցներում ասենք այդ արագ վթարված մեքենաները դուրս գան, այնքան ավելի լավ է։ Ծանոթ եմ դրան, համ լավ կողմ ունի, համ վատ կողմ ունի, լավ կողմը ժամանակի խնայումն է, այսպես ասած, վատ կողմը, որ կարող է իրանք սխալ գնահատեն դա ու այդ իրավատ հետևանքներ ունենա։ Ինչ որ մեկի վրա դա շատ գումար նստի, 100,000-ից ավել, ինչ որ մեկի վրա շատ քիչ։